Միանտապանում հյուրընկալել եմ Հայաստանի Շնորհապետական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանին։ Պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Այսօր մեկնարկել է ԱՄՆ փոխնախագահի այցը մեր տարածաշրջան, պատմական այցը սկսվում է Հայաստանից, շրջանցելու է Վրաստանը եւ ավարտվելու է Ադրբեջանում։ Ասում են միայն այն հանգամանքը, որ այս այցը սկսվում է Հայաստանից, արդեն իսկ ցույց է տալիս, թե որքան կարևոր կետ է Հայաստանը ԱՄՆ-ի համար։ Մեզ հետ զրույցներում դուք բազմիցս շեշտել եք ոչ թե խոսքի, այլ գործողությունների կարևորությունը։ Հիմա այս համատեքստում արդյոք ԱՄՆ փոխնախագահի այցը չի նշանակում, որ ձեռք բերված պայմանավորվածությունները ԱՄՆ-ի հետ դրանք թևակողել են գործնական փուլ եւ դրանցից շեղումը, եթե չասենք անհնար է, ապա քիչ հավանական։ Նախ բարի գալուստ, որ այդ աստիճանի Բարսասյան պետական պաշտոնյան պատմության մեջ առաջին անգամ գալիս է Հայաստանի Հանրապետություն, սա ես համարում եմ խիստ կարևոր եւ առանցքային։ Մենք ցավոք սրտի բախտ չենք ունեցել, որ այդպիսի հզոր երկրի Բարսասյան ղեկավարներ, օրինակ նախագահի մակարդակով այցել էին, թեպետ Վրաստան նման դեպք եղել է։ Ինչ կարող եմ ասել, մարդիկ ովքեր որ աշխարհագրորեն Հայաստանի մոտ լինելը գնահատում են, որ առաջ գալիս է Հայաստանի Հանրապետություն, հետո Ադրբեջան, նոր Վրաստան, դա կարևորության մասին է, եթե Վրաստան չի էլ գնալու։ Վրաստան չէր է գնա, որտեղ Վրաստանը այսօր ներքին այնպիսի քաղաքական իրավիճակի մեջ է, որ պրոռուսական ուղղություն է սպասարկում այնտեղի կոլաբորացիոնիստների պատճառով։ Տարածաշրջանում չի կարող Հայաստանի Հանրապետությունը ավելի շատ կարևորություն իրենից ներկայացնի, քան Ադրբեջանը, բարձ հաշվարկով, որովհետև Ադրբեջանը տիրապետում է ենթակառուցվածքային բոլոր դարպասներին գրեթե։ Իսկ Հայաստանի Հանրապետության միակ դարպասը, Սյունիքը, Մեղրին, այլընտրանք չունի, քան գործարկվի Ադրբեջանի հետ համատեղ։ Ադրբեջանը Հայաստանին շրջանցելու առնվազն մեկ ճանապարհ ունի Վրաստանի միջոցով։ Էլ չասենք, որ եթե Իրանի Իսլամական Հանրապետության հետ ամեն ինչ հարթ ընթանար, շրջանցելու ճանապարհ ունի նաև Իրանի Իսլամական Հանրապետության միջոցով։ Մենք կամ պետք է մտնենք Թուրքիա, կամ եթե ուզում ենք տրանզիտ իրականացնող պետություն հանդիսանալ Աբաս նավահանգիստը կապենք Սև ծովին, ապա երկաթուղու համատեքստում դա առանց Նախիջևանի անհնարին կլինի։ Որտև Արաքսի հովիտով երկաթուղին կարող է միայն Սյունիք մուտք գործելուց հետո մտնի աներկբայորեն Նախիջևան, այնուհետև Հարարատ։ Այլ ճանապարհ գոյություն չունի, որտև եթե մենք Սյունիքով երկաթուղի կառուցենք, դուք պատկերացնում եք 45 աստիճանի թեքվածքով երկաթուղիներ կառուցես լեռներում, սերպանցիներում եւ այդ կիրճերում ինչ ահռելի ծախս կլինի, եւ սա հաշվարկված է ենթակառուցվածքային բլոկադան սկսած ռուսական կայսրությունից անգամ։ Որտև սա էր պատճառը, որ Երևանի մարզը, որը պարսկական թագավորության տիրապետման տակ էր 1824 թվականին ռուսական բանակի կողմից նվաճելուց հետո 1853 թվականին Լիտվինովի վարչատարածքային, այսպես ասած, բարեփոխումների ծրագրի համաձայն ձևախեղվեց։ Այստեղ Սյունիքի նկատմամբ հանցավոր հողային ինչ-որ զեղումներ իրականացվեցին եւ այլ, որից հետո դա շարունակվեց արդեն Խորհրդային Միության հիմնարկեքի ժամանակ Լենին-Աթաթուրք պայմանավորվածություններով գոյացավ Նախիջևան, որ հայ ժողովուրդը որպես էթնիկական առանձնահատկություն ունեցող հանրույթ տարածաշրջանում ենթակառուցվածքների նկատմամբ միանձնյա ձայնի իրավունք չունենա։ Եվ այս աշխարհագրությամբ այն մարդիկ, ովքեր որ պնդում են, որ Հայաստանը դիրքավորվում է առավել կարևոր դիրքերում Թրամփի իշխանության օրոք, մոլորության մեջ են։ Այլ խնդիր, եթե հարաբերությունները հաստատվեին եւ զարգանային ռազմավարական ուղղությամբ Հայաստանի Հանրապետություն եւ Միացյալ Նահանգներ կոնգրես, ազգային ժողով եւ կոնգրես մակարդակում, այդ դեպքում Հայաստանը գուցե կարևորությամբ առաջնային լիներ, որտեղ քաղաքակրթական եւ ռազմավարական առումով հայ ժողովուրդը առանձնահատուկ տեղ ունի արևմուտքի համար։ Ինչու է գալիս Վենսը, պարոն Սիմոնյան, արդյոք այդքան ազատ ժամանակ ունի, որպեսզի հատկացնի տարածաշրջանին, նաեւ դուք ասում եք Բաքուն ավելի կարևոր է, իսկ արժե համակարգային իմաստով, չէ՞ որ Հայաստանն է քրիստոնեական պետություն, իսկ քրիստոնյաների պաշտպանությունը Թրամփի վարչակազմի համար ամեն դեպքում կարևոր է։ Այն, որ առաջնայնությունը Բաքվի ձեռքերում
ձեռքերում է, դրա համար մերձ Կասպյան տարածաշրջան են անվանում, դրանում կասկած չկա, բայց ես չասեցի, որ Հայաստանը կարևոր չէ։ Կարևոր է, բայց դուք ասում եք Բաքվի հետ Ադրբեջանի հետ համեմատությամբ, այո, չունի, բայց այստեղ արդյոք մեր այդ քրիստոնեական պետություն լինելը մեզ չի առանձնացնում եւ ավելի շահեկան դիրքում չի դնում։ Էլիզա ջան, միջազգային հարաբերություններում կրոնական, քաղաքակրթական, արժեհամակարգային հարթության վրա չեն հարցերը լուծվում, այլ շահերի մակարդակում։ Քեզ ինչ շահը որ պարտադրում է, դրա ուղղությամբ էլ քաղաքականությունդ կվարես։ Սենտիմենտալ հանգամանքները ժամանակն է, որ մենք արդեն հասուն պետություն ենք։ Գոնե 40 տարվա ընթացքում պիտի հայ ժողովուրդը որպես քաղաքացի գիտակցեր, որ սենտիմենտները չեն գործում։ Ոչ թե մենք ապրում ենք ցավոք սրտի իրավունքի ուժի աշխարհում, այլ ուժի իրավունքի աշխարհում։ Հետևաբար, եթե դու ուզում ես, որ քեզ հաշվի առնեն, եղիր ուժեղ, տնտեսությամբ, զինված ուժով։ Չի գալիս արդյոք այդ գործընթացները ավելի առարկայական դարձնելու, նաև իր այցելությամբ եւ դա կբերի Հայաստանի զորացման, որովհետեւ համագործակցության մասին է խոսվում ոչ միայն միջուկային էներգիայի, այլև անվտանգության, կրիտիկական հանքանյութերի, այնտեղ կիսահաղորդիչների ոլորտում, էլ չեմ խոսում թրիփի մասին, պարոն Սիմոնյան։ Առաջին հերթին խոսեք թրիփի մասին։ Վենսը գալիս է կապիտալիզացնելու Նիկոլ Փաշինյան, Դոնալդ Թրամփ պայմանավորվածությունները անցուղու հետ կապված։ Մնացած առումով իհարկե խիստ ողջունելի այդ մոդուլային միջուկային կայանների ստեղծումը Հայաստանի Հանրապետությունում, բայց ես կարծում եմ, որ մենք այո, մոդուլային միջուկային կայաններ ունենալու զուգահեռ մեր միջուկային ֆիզիկայի հետազոտությունները բարձր մակարդակին պահելու գործընթացով պայմանավորված պարտադրված ենք լինելու նաև խոշոր միջուկային կայան ունենալու հանգամանքում։ Մեզ առնվազն 800 մեգավատ հզորությամբ էներգաբլոկ հարկավոր է, բայց ոչ ռուսական տեխնոլոգիաներով։ Եկեք 800 մեգավատանոց էներգաբլոկներ ֆրանսիացիների հետ անենք։ Ինչ նախանգարում, որ մոդուլային միջուկային կայաններ եկեք անենք ամերիկացիների հետ, 800 մեգավատանոց միջուկային էլեկտրակայաններ սարքենք ֆրանսիացիների հետ, որովհետեւ մեկը դեմ է, ես օրինակ կողմ եմ։ Եվ առհասարակ նմանատիպ տնտեսական պրոյեկտներ, որ իրականացում են, առավել եւս այդ ձեր ասած բարձր առաջադեմ տեխնոլոգիաների առումով դա շատ կարևոր է։ Հույս ունենանք, որ հիմնարկիքը կդրվի։ Բայց ամբողջ գլխացավանքը գիտեք ինչու՞մ է։ Ինչն է։ Կորսված ժամանակը 7 տարի կորսված ժամանակ։ Էլ չասած, որ 7 տարի կորսված ժամանակը այս իշխանությունների ժամանակ։ Մնացած 30 տարի կորսված ժամանակներ նախքին աղետների ժամանակահատվածը կորսված 40 տարի ժամանակ կորցրեցինք։ 40 տարի։ Շատերը ինձ ասում են, գիտեք ինչ, ամբողջ աշխարհում իրավիճակը այնպեսին է, որ գերտերությունների պրեսինգի տակ շատ բան դու իզորու չես անես։ Ես ասում շատ լավ, անգամ եթե ժամանակների բերումով քո տեսակարար կշիռը, քո հնարավորությունները չես կարողացել բացազատես, որտեղ օբյեկտիվ պատճառներ էլ կային գլոբալ մակարդակում։ Բա լավ, նվազագույնը քեզնից կախված չէիր կարող անել։ Հանրակրթության բարեփոխումները, այն գրքերն ու դասագրքերը, որ մեր երեխաները սովորում են, ներսի կոռուպցիայի վերջը, այդ ծանոթ խնամի բարեկամ ԽՑԲ-ի նեպոտիզմ է դա կոչվում, սկզբունքի բացառումը կարելի էր անել, ինչու չի արվել, ենթակառուցվածքների շահագործումը, Միացյալ Նահանգներում յուրաքանչյուր նախագահ, որը նախագահել է Միացյալ Նահանգներում, պարտքն է համարել իր համար ամբողջ այդ մասշտաբային պետության շրջանակում ենթակառուցվածքների կառուցումը։ Մայրուղիները, որ դուք տեսնեք միջնահանգային, ամեն կողմը 12 գիծ է։ 12 գիծ։ Այսօր որ նախագահան կարող է հպարտանալ իր կառավարման տարիների ընթացքում ինչ-որ մի ռազմավարական գործ անելու համար Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ է արել Քոչարյանը։ Ասում է բոլոր այն գործարքները, որոնք ես ժամանակին կնքել եմ եւ որոնց համար հիմա ինձ մեղադրում են, թե իբր 100%-ով ես այդ բոլորը հանձնել եմ Ռուսաստանին, դրանք ժամանակի լավագույն գործարքներն են եղել։ Այստեղից հարց է առաջանում, եթե լրագրողները ասում են, որ Քոչարյանն է արել, ապա պետք է հարցնեն, որ երկրի համար է արել։ Հայաստանի համար է արել։ Այդ դեպքում ինչու են մեր ռազմավարական նշանակության օբյեկտները այլ պետության։ Դե հենց դա եմ ասում, նրան ուղիղ հարց է տրվում, որ ձեզ քննադատում են, ասում են մեր բոլոր կարևոր նշանակության այդ օբյեկտները հանձնել եք Ռուսաստանին, իսկ նա արդարանում եւ ասում է, որ դրանք ժամանակի լավագույն գործարքներն են եղել Հայաստանի համար։
Այդպիսի մի անեկդոտ կա, բայց եթերում ասելու չի։ Այդ նույնն է ոնց որ վազը խրուստալից գցես ջարդես, ու ասես ես եմ ջարդել։ Դե ամեն դեպքում Բրավո։ գիտակցումը չկա որ։ Գիտակցումը մեր մեջ կա, չէ՞։ Ահա։ Ժողովրդի մեջ կա։ Դրա համար 2%-ից ավել չեն բարձրանում։ Իրանց թեման շոշափելը, ժամանակավրեպ է, իմ կարծիքով չարժել ժամանակ ծախսել։ Ոչ մի ռազմավարական նշանակության։ Ենթադրենք Լևոն Տեր-Պետրոսյանը ասեր Հյուսիս-հարավ մայրուղին 12 գծով յուրաքանչյուր ուղություններով իմ ժամանակի կառուցվել։ Ռոբերտ Քոչարյանը ասեր ենթադրենք ռազմավարական նշանակության ջրամբարներ է կառուցել 20 հատ եւ ատոմակայան է կառուցել, որը Հայաստանի Հանրապետության տիրապետման տակ է։ Սերժ Սարգսյանը ասեր ժամանակակից մարդատար եւ բեռնատար երկաթուղիների համար հնարավորություն է ստեղծել եւ այն առաջարկը, որ իրան դիմել էին, որ Զվարթնոց օդանավակայանը 10 անգամ մեծանալու հնարավորություն ունի, տրանզիտ օդանավակայան դառնա, իր օրոք կատարվել։ Նիկոլ Փաշինյանը հպարտանար, որ կարողացավ լյուստրացիա իրականացնել, կարողացավ ենթադրենք լրտեսաթափ անի Հայաստանի Հանրապետությունը ադրբեջանի հայ ժողովրդին վերապրուկներից, քաղաքական ուժերից եւ քաղաքական անձանցից պահեց Արցախը ատամներով։ Բոլորս կպած կլնեինք իր կողքը։ Եվ թող հպարտանային, ով չեր ուզի, մարդ առնվազն հիմար կլինի, եթե չուզենար, որ իրանց նախագահները եւ վարչապետը հաջողության հասնեին։ Դա հիմարության գագաթնակետն է։ Ամեն մեկս մեր տեղը նստած զորնի բուն կաշխատեինք հանուն ընդհանուր պլանի։ Բայց պլանը այնպես են խեղել։ Բանն ու գործներս թողած եկել ենք հայտ ենք ներկայացնում, որ իրանց գործը մենք անենք։ Պարոն Սիմոնյան, եթե վերադառնանք Վենսի այցին, դուք որպես նաև քաղաքական գործիչ, ինչ ակնկալիք ունեք։ Առավելագույնը կամ մենք որպես հանրություն ինչ կարող ենք ակնկալել, բացի թրիփի հետ կապված։ Այստեղ տարբեր ակնկալիքներ են հնչում, որ առաջնահերթ պետք է գերիների վերադարձի հարցը նաև բարձրացնել։ Իսկ մեր օֆիցիալ Երևանը, պաշտոնական Երևանը դատապարտեց Բաքվի այդ դատական խեղկատակությունը։ Դուք մոռանում եք, որ այնտեղի անձիկ, որոնք դատվում են Բաքվի օրենքներով, ամեն մեկը ահաբեկչական եւ անջատողական հոդվածներ վերցրած մարդիկ են, որտեղ Լեռնային Ղարաբաղում նշանակում է անջատողական շարժում է ծավալվել Լեռնային Ղարաբաղում, որը անջատողականների եւ ահաբեկիչների միջոցով փոխվել է Ադրբեջանից եւ այնտեղ կառավարություն է տեղի ունեցել հայկական ահաբեկիչների կողմից, որոնք թալանել են Լեռնային Ղարաբաղի հանքարդյունաբերությունը, թալանել են ամեն ինչ, վնասել են բնությունը, մշակութային սպանդե են ենթարկել, ենթադրենք իրենց այդ քոչվորների ինչ ունեն չգիտեմ ընդեր եւ էթնիկ զտում են իրականացրել Լեռնային Ղարաբաղում դուք պատկերացնում եք ինչ ենք մենք վերցնելու մեզ վրա հայկական պետականությունը դատի են տալու այդ հոդվածներով միակ ուժը որը առաջինը Հայաստանի Հանրապետությունում դատապարտեց ամենաառաջինը ուրիշ ոչ մեկ չի եղել բոլոր նրանք ովքեր որ հետո դատապարտել են մեր ստատուսները տեսնելով են ողջևորվել դատապարտեց Բաքվում այդ դատական խեղկատակությունը դա Հայաստանի շնորհապետական կուսակցությունն է եւ մենք ասացինք որ աներկբաորեն պետք է պահանջենք որ հայատյացության բոլոր դրսևորումները դադարեցվեն այլ հարց է որ այդ խեղկատակները վերադարձվելուց հետո Հայաստանից նրանք պիտի վերադարձվեն աներկբայորեն որտեվ հայ են միայն այն հանգամանքը որ հայ են պիտի վերադարձվեն պիտի կանգնեն մեր արդարադատության առաջ ու պատասխան տան թե ինչի են 30 տարվա ընթացքում վարի տվել Լեռնային Ղարաբաղի հյութերը քամել են ամբողջ դիմադրողականությունը այդ այլ խնդիր է բայց ես զգուշացրել եմ հայ ժողովրդին արդեն քառորդ միլիոն մարդ իմ զգուշացումը տեսել է թե Նիկոլ Փաշինյանի անհեռատես քաղաքականությունը ինչի առաջ կարող է կանգնեցնել մեզ այսինքն այս մասով ակնկալիքներ Պետք է ունենանք, բայց ով կբարձրացնի, Վենսի հետո է հանդիպելու։ Նիկոլ Փաշինյանը։ Եթե Գուրգեն Սիմոնյանը հանդիպեր, կբարձրացներ այդ հարցը։ Նիկոլ Փաշինյանը չգիտեմ, կբարձրացնի թե ոչ։ Ես հույս ունեմ, որ Վենսի այցելությամբ ոչ միայն մերկանցիլ շահերի պայմանավորվածությունները առաջ կտանեն, այլ նաև Միացյալ Նահանգներ փոխստեկ համագործակցությունները այն աստիճանի զարգանա, որ կոնգրեսի հետ պայմանագիր վավերացվի։ Իսկ մենք գիտենք նոյեմբերի 6-ին կոնգրեսում փոփոխություններ են ակնկալվում։
Դուք չեք պատկերացնում դեմոկրատները ինչ մեծ հեղինակություն ունեն Միացյալ Նահանգներում, անգամ ավանդական այն նահանգներում, որտեղ ավանդաբար հանրապետականները առաջ էին, օրինակ Տեխասում։ Պատկերացնում եք կոնգրեսում, եթե հանրապետականները փոքրամասնություն դառնան, դեմոկրատները մեծամասնություն, ինչ կարող է տեղի ունենալ։ Նախագահի իմպիչմենտի հարց կարող է բարձրացվել։ Մի մոռացեք, որ Միացյալ Նահանգները նաև կոնսերվատիվ պահպանողական եւ ավանդական արժե համակարգների ջատագող երկիր է։ Դուք ֆիլմերից էլ եք տեսել, չէ՞, այնտեղ ամեն անգամ սեղանի շուրջ հավաքվելուց հետո ընտանիքները հաց ուտելուց առաջ աղոթում են։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, այդպիսի ավանդույթներ պահել ենք, ոչ, որովհետև Խորհրդային Միությունը մեզ ուղղակի խեղտամահ է արել։ Հիմա որոշակի էլի մոսկովյան շոկոլադների սիրահարներ ժամանակին, որ մի երկու անգամ պիցունդայում հանգստացել են իրենց երիտասարդությունը հիշելով ինձ կմեղադրեն, թե այդ ինչ էր Խորհրդային Միությունը, ինձ ասում են դուք Խորհրդային Միությունը մեղադրում եք, բայց ինդուստրիան բերեց Խորհրդային Միություն։ Դուք առհասարակ պատմությունից տեղյակ եք, դուք գիտեք, որ ժողովրդավարական խորհրդարանական կարգերի վրա հիմնված Հայաստանի առաջին հանրապետությունը ինչ կարող էր դառնալ, եթե մեզ չզավթեին կարմիրները։ Դատարկապորտներ, ստեղ էլ ավելացնենք, որ հələ մի բան էլ այնքան դատարկապորտ են, որ չեն հասկանում, որ գիտելիքը տարիքի հետ կապ չունի։ Եվ գիտության մարդը, երբ որ գիտելիք է հայտնում, ոչ թե զուբրյոշկա է արել, այլ դա տիրապետում է։ Լավ կլինի համեստություն ունենան ու սովորեն։ Լսենք գոնե առնվազն պարզ։ Հիմա եթե փոփոխություններ կարող են լինել կոնգրեսի հետ կապված ու ասենք 2027-ին անկանխատեսելի նախագահի իմպիչմենտի հարց առաջանա, մենք երաշխիք ունենք, որ Վենս Փաշինյան, Թրամփ Փաշինյան պայմանավորվածությունները կհարատևեն։ Երաշխիք չունենք, չէ՞։ Դրա համար այստեղ ամբողջ խճանակարը եկավ փակվեց։ Գուրգեն Սիմոնյանը ոչ թե դեմ է հայ-ամերիկյան համագործակցություններին, ես պայքարել եմ դրա համար։ Այլ ես կողմ եմ, որ մեզ չբռնազավթեն անհատներ։ Մենք փոխստեք համահավասար պայմանավորվածություններ ձեռք բերենք պետությունը որպես պետություն, այլ պետության, Միացյալ Նահանգների պետության հետ։ Սա է գրագետ ճանապարհը։ Եվ ինչի ենք Միացյալ Նահանգների հետ պայմանավորվելուն զուգահեռ մերժում եվրոպական պետություններին։ Կարծում եք մերժում եք։ Ենթադրում եմ։ Ինչու։ Ենթադրում եմ, որովհետև ես Ֆրանսիայի Բարսաշյան պաշտոնյաների կողմից ակտիվ այս ուղղությամբ որևէ աշխատանք չեմ շոշափում, իսկ նրանք իմ ուշադրության կիզակետում են։ Եվ օրինակ համար Եվրոպա մի քանի պետություններ կան, որոնց հետ կարելի է ռազմավարական հարաբերություններ զարգացնել։ Ինչի չենք դա անում։ Դե Գերմանիայի հետ ինքը դրվեց։ Ֆրանսիան բա ինչի ենք ուր անում։ Ֆրանսիայի հետ սպասվում է ակնկալվում է սա ներքին ինֆորմացիա։ Մեռանք սպասելով 7 տարի սպասում ենք։ Պարոն Սիմոնյան։ Ուրա, առաջ Աստված։ Առաջ Աստված։ Եվ էլի մենք վերադառնում ենք մեր ողբին, ինչի կորցրեցինք 7 տարի։ Հիմա էլ հավակնություններ եք դրսևորում, որ նորից էլի վերընտրվեք։ Դառնակ աննախադեպ պատմության մեջ մի եզակի երևույթ Հայաստանը քամուն տված լիդերի, որը 13 տարի է ղեկավար։ Պարոն Սիմոնյան, այս ամենը Լևոն Տեր-Պետրոսյանը 8 տարի մնաց։ Այն էլ ես կարծում եմ, որ դրսի կուրատորները ասեցին գնա ժամանակն եկելա բերն մյուսին։ Մյուսը եկավ 10 տարով, այն մյուսը եկավ 10 տարով։ Հիմա որ լավից պետքա դու 13 տարի լինես։ Անգելա Մերկելն է, Հայաստանը Գերմանիան է։ Գոնե այնքան շնորհք ունենայիք ձեր խմբակցության, ձեր ֆրակցիայի մեջ ուրիշ ֆիգուր բերեիք։ Որովհետև մեկը չի ասում ԿՊ-ն թող չմասնակցի։ Այդ ժողովուրդն է որոշելու ԿՊ-ն արժանի է թե ոչ։ Ֆիգուրը փոխեիք գոնե։ Որ գալոչկայի համար ստացվեր, որ դու ես մոտավորապես 8-10 է եղել, գնացել, 13-ի չես հավակնում։ Մանավանդ այնպես խանդավառված չենք, էլի գերազանցիկի փայլուն աշխատանք չես անում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։
Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր, 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15,000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում, տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Պարոն Սիմոնյան, այս այցը կարող է կապ ունենալ Իրանի շուրջ զարգացումների հետ, թե այստեղ այդպիսի կապեր տեսնելը։ Չէ, միանշանակ պետք է, մենք պետք է հասկանանք, որ լուրջ պետության հետ գործ ունենք, Միացյալ Նահանգները տարածաշրջանում ունի իր շահերը եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ հարաբերակցություններում անհնարին է, որ Միացյալ Նահանգների հետ շահառու ինչ որ մի հարցերում պետություններ այս կամ այն ձևաչափով գործ չունենան։ Ես օրինակ տարակուսած եմ, որ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան մոտ խաղաղ ցույցեր իրականացնող Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներին բիրտուժ գործադրելով ցրել են։ Սա խայտառակություն էր մեր համար։ Բա դուք ձեզ հրճակել եք ժողովրդի կողմից եկած ժողովրդի ուժ։ Ուրիշ պետությունների ժողովուրդների ազատ կամքի արտահայտումը խոչընդոտում եք։ Դեմոկրատիա է Հայաստանի Հանրապետությունում, եղբայր, որևէ մեկը շահագրգռված չի, որ այնտեղ ժողովրդավարական ուժեր կան ու Իրանը սկսի զարգանալ։ Եվ եթե այս կառավարությանը կարողանան սեղմեն, բոլոր իրենց ցանկություններին հասնեն առանց պատերազմի, ապա պատերազմ չի լինի։ Բայց ես չեմ կարծում, որ այս կարգի ծախսեր միլիոնավոր դոլարներ են արդեն օրական պատտվում այդ զորքի կոնտինգենտի եւ տորմիղի զորաշարժերի անունով Միացյալ Նահանգները երբևիցե մանավանդ Դոնալդ Թրամփի օրոք անիմաստ փող չի վատնի։ Դա ինչ որ մի կուլմինացիայի բերելու են, բայց երբ կլինի, դժվար է ասելը։ Ես դրա համար եմ ասել, որ ներկայիս իշխանությունները պետք է ժամանակավոր ավանների տեղորոշումներ իրականացնեն, որտեղ որ փախստականներին կընդունեն։ Այդ ավաններում տեղակայված փախստականները ազգությամբ հայերը բաց կթողնեն, որ կարողանան երկրի խորքը գալ ու ուզենան։ Ազգությամբ ոչ հայերը շարունակեն մնալ այդ ավաններում, միջև որ իրավիճակը կհանգուցալուծվի եւ նրանք կվերադառնան իրենց երկիր։ Այս աշխատանքները արդյոք ծավալվում են։ Սա մտահոգիչ է։ Եվ ես պատահական չասեցի, որ Երևանի հակաօդային պաշտպանությունը պետք է ուժեղացված լինի, որտեղ մի մոռացեք տարածաշրջանի ամենամեծ դեսպանատունը Միացյալ Նահանգների որտեղ է գտնվում եւ արդեն հայտարարություն եղել է, եթե չեմ սխալվում, Իրանի Իսլամական Հանրապետության կողմից, որ դրանք հավանական խոցման օբյեկտներ են հարձակման պարագայում։ Այս պարագայում մենք պետք է կարողանանք պաշտպանել Երևանը
եւ Երևանում տեղակայված բոլոր դիվանագիտական ներկայացուցչությունները նրանց ներկայացուցիչներով հանդերձ պետություն եք ի վերջո, թե ոչ։ Պետք է կարողանանք պաշտպանել։ Շատ լավ, եկեք գնանք Ռուսաստան, պարոն Սիմոնյան, նախորդ շաբաթ Ալեն Սիմոնյանն էր Մոսկվայում, հանդիպեց Լավրովին, տեսախցիկների առջև կողմերը ըստ էության բարձրաձայնեցին իրենց դժգոհությունների մասին, ռետորաբանությունից սկսած մինչև Եվրամիության, Արևմուտքի հետ հարաբերությունների խորացում, հապկի հետ կապված հարցեր, դրան հաջորդեց Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հայտարարությունը, որ Մոսկվան պատրաստ է քննարկել թրիփում Ռուսաստանի ներգրավվածության հնարավորությունը։ Մենք ինչ սպասենք Ռուսաստանից, ներկայիս Ռուսաստանից, արդյոք կգնա կառուցողական ճանապարհով Հայաստանի հետ այսպես համագործակցելով, որտեղ որ հնարավոր է, որտեղ որ չէ, թե ամեն դեպքում մինչև ընտրությունները ավելի կսրվի եւ չնայած Լավրովը հերքում է միջամտությունները մեր նախընտրական process-ներին, այնուամենայնիվ սպասել, որ կփորձեն ընտրություններով միջամտությամբ ինչ-որ հարցեր լուծել։ Այս հարցին պատասխանելու համար ես ինձ թույլ տամ մի փոքր հեռվից գամ, որ մարդիկ հասկանան, թե ինչ եմ ասում։ Խորհրդային միության ժամանակ Կարմիր բանակի գլխավոր շտաբում երկու գեներալներ կային։ Սվեչինը եւ Տուխաչևսկին։ Սվեչինն ու Տուխաչևսկին առանցքային հարցի շուրջ վեճ ունեին։ Սվեչինը կարծում էր, որ բանակը պետք է քաղաքականացված լինի, Տուխաչևսկին ասում էր, բանակը պետք է ապոլիտիկ լինի։ Սվեչինն ասում էր, որ ապոլիտիկները ապուշներ են, որտեվ հին հունական փիլիսոփայության մեջ ապոլիտիկ պոլիսներում ասում էին ապուշին, որը դիրքորոշում արտահայտելու հնարավորություն չունի, ապուշ է։ Ոչ ապուշները պետք է քաղաքականությամբ անպայման զբաղվեն։ Ըստ հունական փիլիսոփայության, որը որ այդ երկու գեներալների մեջ վեճը կար։ Սվեչինը իր աշխատանքի մեջ ռուս-ճապոնական պատերազմի ժամանակվա հատվածի մի դրվագ է բերում, երբ որ Մանջուրիայում, Մանջուրիան նվաճելուց հետո ճապոնական զորանոցները անցնում են խորհրդային բանակի տիրապետման տակ եւ ասում է, որ մուտք գործելուց հետո տեսել են այնպիսի մի ավան, զորքի ավան, գեղեցիկ զորանոցներով, ենթակառուցվածքով, բնությամբ եւ այլն, ամեն ինչով, որ ափսոսել են խորհրդային բանակին տանեն տեղակայեն այդ զորանոցներում, սարքել են քաղաքացիական ավան։ Բայց անգամ դրանից հետո 1 տարի հետո այդ ավանը վերածվել է խոզանոցի։ Այստեղից հետևություն։ Ռուսը որտեղ մտնում է, վերածում է խոզանոցի։ Մի հատ տեսեք որտեղ է մտելու, ինչ վիճակի մեջ է այդ իր մտած տեղերը։ 40 տարի մեզ վերցրել էին։ Ղարաբաղյան այդ օպերացիայի շարժումից մեկնարկից սկսած Պերեխվատ անելուց հետո, պլան պերեխվատ անելուց հետո, երբ որ սկսեցին սպանել տարբեր մարդկանց մեջը, գեներացնել տարբեր ուրիշ մարդկանց, KGB-ի ղեկավարների շնորհիվ, 40 տարի ինչ են արել, մի հատ հələ դուք երբևիցե, դուք անձամբ հայկական երկաթուղիով ինչ որ միտեղ գնացած կաք, դա աղետ է ուղակի, աղետ, ռուսներին չի կարելի թույլ տալ մտնել ստեղ, չի կարելի թույլ տալ, Ընդհակառակը երկիրը պետք է ազատես, որ նրանք տեսնեն, թե առանց իրանց երկրները ոնց են զարգանում առհասարակ, ամմութ է, դուք չեք տեսնում, ենթադրենք Ֆինլանդիան ազատագրվելուց հետո ինչ պետություն դարձավ, Բելարուսը ոչ, Ուկրաինան ոչ, բայց Ուկրաինան հասկացել է դա եւ պայքար է մղում ազատագրվելու, որտեւ Ուկրաինան գիտի, որ ինքը ազատագրվեց, ինքը Լեհաստանին չզիջող պետություն է լինելու Եվրոպայում, ռուսի լծի տակից դուրս եկած ժամանակահատվածում Իսկ ռուսի լծի տակ վերածում է խոզանոցի։ Ստալինը երբ որ Քյոնիգսբերգը վերցրեց, մի հատ հələ մտեք հին նկարներում Քյոնիգսբերգը ինչպիսի մայրաքաղաք էր Պրուսիայի եւ Կալինինգրադ դառնալուց հետո ինչի է վերածվում։ Եվրոպայի սրտում է, չի կարելի բորշ ուտելու համար վերկանալ գնալ Մոսկվա։ Գնացել ես այնտեղ փոխադարձ մեղադրանքներ լսես վերկանաս գաս, ես ենթադրում եմ, որ գնացել են այնտեղ երկաթուղիների մասին խոսելու, բայց այդտեղ խոսելու ոչինչ չկա, ամեն ինչ արդեն ասված է եւ ամեն ինչ արդեն չարված է։ Ինչ պետք է արվեր, պարոն Սիմոնյան։ Ազգայնացվեր։ Ճիշտ այնպես ինչպես արվեց հեծի հետ։ Միանշանակ։ Ազգայնացվեր։
Ես չգիտեմ հեծ ազգայնացվում է թե ուրիշ կառավարիչ է տնտեսվարող լինելու եւ յուրացնելու են, չգիտեմ, բայց այն որ պետքա խլվի ձեռքներից չարված գործի համար, նույն հեծը 16 թվականի էլեկտրիկ Երևանից հետո մենք հույս ունեինք, որ կզարգանա ենթակառուցվածքներ, ինչ տեղի ունեցավ։ Մի հատ կայծակա լինում գյուղերում հոսանքը գնում է, 18-րդ դարն է, Անգամ ամանորին է։ Ամանորին, այո, մարդիկ կային հոսանքա զրկված եղել են, որ օրը 3 անգամ հովվարային անջատումներ ձյուն է գալիս, զանգում ես, ընկած լար են, այդ աբրիվի տեղն են ման գալիս չոլերում։ Բա լավ, դա աշխատանք է, դա ենթակառուցվածք է։ Չասել, որ մենք էլ ենք հասկացել, որ ռուսների հետ ամեն դեպքում լավ ապագա մեզ չի սպասվում, թե հանրային մակարդակով, թե պետական այրերի մակարդակով, պարզապես գործողությունները գուցե ոչ բավարար են այս պահին։ Չենք հասկացել, հարգելի Էլիզ, հանրային մակարդակում էմոցիաներն են խոսում։ Մարդիկ ուղղակի ռուսներին չեն ուզում, որովհետև վիրավորված են։ Դա էմոցիոնալ հատկանիշ է, ոչ թե գիտակցական։ Էմոցիոնալ հատկանիշ է, Ղարաբաղը չպահեցիք, մեզ դավաճանեցիք, դրա համար գնացեք։ Ոչ թե գնացեք, որովհետև մենք ձեր հետ ձեր լծի տակ լինելով հանդերձ չենք կարողանում զարգանանք, բարձ հաշվարկներ։ Ես ձեզ ասեմ, անգամ մարդու ադապտատիվ հատկանիշները վտանգավոր երևույթ են։ Ցեխին էլ է մարդը ադապտացվում։ Լավ կյանքի ակնկալիքները մարդկանց մոտ կորած է։ Երևի 0-ից պիտի բոլորին բացատրենք լավ ապրելը ինչ է նշանակում, որ ցանկանան ավելին կյանքից։ Չհամակերպվեն այն բնակալեզներին նետած մնացուկներով, որը որ նետվում է։ Գիտակցական չի Ռուսաստանին մերժելը։ Նշանակում է մեծ է նաև փափուկուժով միջամտելու այդ Այո, երբ որ ներողություն խնդրեն, բան անեն, կարող անգամ ազդեն դրա վրա։ Դա շատ վտանգավոր է։ Ես դրա համար կոչ եմ անում, ասում եմ սիրելի քաղաքացիներ, ռուսը մեզ դավաճանել է, այո, դավաճանել է, մեզ ուղղակի մանրադրամի նման խուրդել է։ Բայց սա պետք է չլինի թիվ 1 խնդիրը, ինչու պետք է մենք ձերբազատվենք նրանցից։ Թիվ 1 խնդիրը պետք է լինի այն, որ առանց նրա մենք կարող ենք դառնալ այն երևակայելի ավելի զարգացած երկիր, քան եղել ենք։ Ավելի բարձր կենսամակարդակով, ավելի ուժեղ զինված ուժերով, ավելի պաշտպանված, ավելի արդարացի սոցիալ-տնտեսական իրավիճակով։ Բա թուրքերը, պարոն Սիմոնյան։ Եթե դուք մերժում եք ռուսին, ավտոմատ դա փաթեթ է, էլի, փաթեթով եք մերժում, թուրքն էլ հետն է մերժվում։ Այսինքն բազայի չգոյությունը չի խոչընդոտելու։ Բացարձակ։ Քանի անգամ ենք մենք ձեզ մոտ հարցազրույց ունեցել ու ասել, որ ռուսական ռազմաբազայի քանակությունը այն կրիտիկական նշանակությունը ունի, որ Էրզրումում տեղակայված 114-րդ զինված ուժերի բանակի տեղաշարժը կասեցնի։ Դա ինքնախաբեություն է, անգամ ադրբեջանական հերոսական խմբերը ստիպում էին, որ նրանք փախչեն տարբեր հատվածներից։ Այո, Արցախում տեսել ենք։ Արցախում էլ, Հայաստանում էլ եք տեսել, Սյունիքում էլ եք տեսել։ Նրանց ֆիզիկական ներկայությունը 0 նշանակություն ունի, նրանք ձեր դեմ են։ Պետք է խոսենք, որ այդ գիտակցությունը փոխվի։ Գիտակցությունը գիտեք Այդ տրամադրությունը փոխվի։ Նայեք, բոլոր պետություններում մարդկանց մենթալ համակարգի վրա մեծ ազդեցություններ ունեն զանգվածային լրատվամիջոցները։ Վինստոն Չերչիլը ժամանակին ասում էր. «Տվեք ինձ երկրների զանգվածային լրատվական միջոցները, եւ ես ցանկացած հանրույթից կստանամ խոզերի զանգվածի»։ Հիմա վերլուծաբանները, որոնք ամիսը 1-2 անգամ են գալիս նույն բանը կրկնում, այլ է։ Եվ այլ է, թե զանգվածային լրատվամիջոցները ինչ են գեներացնում ամեն անգամ իրենց ընդհանուր չաթերում, երբ որ գրում են ինչ են ուզում լուսաբանեն։ Դուք ընկած եք խայփի հետևից։ Դուք կերակրում եք ներկայիս իշխանությունների նարատիվները։ Դուք նկատի չունեմ հենց անձամբ ձեզ։ Մեծ մասամբ, օբյեկտիվ լրատվականների իհարկե կամ մեծ մասամբ, դուք կերակրում եք ներկայիս իշխանությունների առաջ քաշած ընդդիմադիրներին, դուք կերակրում եք նախկիններին, դուք կերակրում եք նրանց առաջ քաշած նարատիվները, որ այս ընտրությունները պատերազմ ցանկացողների եւ պատերազմ չցանկացողների մեջ են։ Հետո ուզում եք, որ իրավիճակ փոխվի, չի փոխվելու, որտեղ մեր ժողովուրդը ներքին իմաստնություն ունի։ Եվ այդ անձնական վիրավորանքը սարքել է քաղաքական կատեգորիա, ինչը շահեկան է մեզ համար, բայց գիտակցական մակարդակում, որպեսզի հասկանան, թե ինչ է տեղի ունենում, զանգվածային լրատվամիջոցները ունեն միսիա իրանց վրա, որը տապալում են։ Այնպես որ Հայաստանի դժբախտությունների մեջ 4-րդ իշխանությունը թող իր մեղքի բաժինը փնտրի։ Եկեք արդարության համար կռիվ տանք։ Ամփոփենք այո։ Գոնե մի անգամ արդարության համար կռիվ տանք։ Ստեղծենք այն պետությունը, որին մենք ի վերջո արժանի ենք ամբողջ ազգով։ Ես չեմ կարծում, որ հայ ժողովուրդը ստեղծված է տառապելու համար, մաքարելու,
մի կերպ գոյատևելու համար։ Մեր մեջ կա արժանապատվություն, հայ ժողովուրդը տիեզերաստեղծ ժամանակների տիրապետող արարիչ ժողովուրդ է, որ ստեղծելու մեծ ձիրք ունի եւ ինտելեկտուալ ահռելի մեծ հնարավորություններ։ Եկեք բացազատենք ու ի վերջո 21-րդ դարը դարձնենք մերը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մեծ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Հայաստանի Շնորհապետական կուսակցության նախագահ քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։